Հեռախոսահամար հասցե հուշող տեղեկատվական սփյուռ համակարգը ներդրումային նոր հարթակ է գործարկել։ Որոշել են իրենց բազայում եղած 30,000 կազմակերպություններից բիզնես ուղղվածություն ունեցողներին օգնել ֆինանսական գործընկեր գտնեն։ Գաղափարը ըստ նախագծի հեղինակի ծնվել է, երբ Էկոնոմիկայի նախարարության ներդրումների աջակցման կենտրոնում հանդիպման ժամանակ ռուս գործարարները դժգոհել են, թե Հայաստանում պետական կամ մասնավոր կենտրոնացված մի տեղ չկա, որտեղից կարողանան իմանալ, երկրում ինչ ընկերություններ կան, որը ինչպիսի ներդրումների կարիք ունի։ Հենց այդ հարցերի պատասխանն են հիմա փորձում բացահայտել։ Քեզ այդ հարթակի էջնա ներդրումների կարիք ունեցողներ եւ ներդրում կատարողներ։ Մենք սխում ենք առաջի կոճակը, բացումը 3 կոճակ։ Այստեղ մինչև 10 միլիոն դրամ ներդրման կարիք ունեցողներ 10-ից 50, 50-ից ավելի։ Հարթակը դեռ նոր է, ներդրումային բաժնում գրանցված շահառուներն առայժմ քիչ են։ Ակնկալվող գումարի ինչ չափ նշել, բիզնես պլան ներկայացնել, թե ոչ, հաճախորդն ինքն է որոշում։ Սփյուռն այս հարցում կարծիք խորուրդ չի տալիս։ Ներդրողներին էլ չի հուշում, որ ոլորտում կամ ինչ ձեռնարկության հետ գործարքն ավելի շահավետ կլինի։ Իրենց ֆունկցիան բիզնես գործընկեր դառնալ ցանկացողների համար կոնտակտային տվյալները հասանելի դարձնելն է, ասում է Աշոտ Գրիգորյանը։ Մենք կոնտակտ ենք ստեղծում, գտան թող իրանք որոշեն այդ ներդրումից հետո այդ ստեղծված բիզնեսը կլինի 50-50, կլինի ինչ-որ մեկին ավել մի պակաս, կամ ինչ հարաբերություններով իրանք կան, իրանք գիտեն։ Մենք պարզապես փորձում ենք, որ իրանք իրար գտնեն։ Գրանցումը ներդրումային այս հարթակում անվճար է, որպեսի փող ունեցող ընկերություն թե անհատ կարողանա ավելի հեշտ գտնել իր պոտենցիալ բիզնես գործընկերոջը, սփյուռում նախատեսում են գրանցվող կազմակերպություններին տարանջատել ըստ տնտեսության ճյուղերի, դրանով հեշտացնել որոնումը։ Կնդլայն են նաև օգտակար հղումների հատվածը, քանի որ հարցումները շատ են լինում, հնարավոր է հետո էլ առանձնացնեն արտահանողներին ու ներմուծողներին։ Հերմինե Բաղդասարյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։